Ինչի՞ որ շատ ցար։ Քիչ գործը շատ ունեմ այսօր։ Ես լավ եմ։ Դու։ Դու երբ ես դեռ այդ վերջացնում խնդրել։ Ինչի՞։ Ուզում եմ նորամ երբ ենք գնում բժշկի։ Դեռ մի քանի օր էլ կա, բայց ես ինձ արդեն լավ եմ զգում։ Լավ։ Այ միջալուց ես ինչ անսովոր լռությունը։ Այո, անսովոր լռությունը։ Հաճելի այս լռությունը, բայց ուր են երեխեք ես։ Աշոտն է տարել։ Աշոտը մեր տունը ոք է։ Չէ, մեր տուն չէ։ Զանգեց ասեց MG-ի ու Ռաֆի հետ ուզում խաղալի կան, կարող եմ վերցնել դպրոցից, ասցի։ Այո։ Բայց ինչի՞ չի զանգել։ Չգիտեմ, երևի չի ուզացել հանգստացնի։ Երևի։ Դու կիրակի ինչ ես անելու։ Ոնց որ ազատ եմ, ինչի՞։ Իմ նոր ընկերուհին հրավիրել է իր սալոնի բացման։ Կգաս։ Եթե դու շատ ես ուզում, հա։ Օքեյ, ես շատ եմ ուզում, որովհետև վաղուց միասին միտեղ չեն գնացել։ Օքեյ, ուրեմն կգնամ կարող ես։ Ապրես։ Որոշել ես ինչ ես հագնելու։ Մեծ բարդ հարցը, ինչ են հագնում տենց ժամանակ, երեկոյան թե առօրյա մի քիչ տոնական։ Դու ինչ էլ հագնես, կա սիրով ես լինել, միշտ սիրով ես։ Չեմ հասկանում, ինչի չի զանգում, գոնե մի տող բան գրեր։ Ես ուրեմն սպասում եմ։ Ի՞նչ գիտեմ։ Սիրո համար է չի, բայց… Ալո։ Լուիզան։ Ահա, բարև ձեզ։ Գիտեմ… Գիտեմ ես այդ համարը թողել… Ինչի մասին… Ես ուղղակի Դավիթի… Կներեք, ես… Կներեք մի վայրկյան… Վաղաք խոսանք, հաց հավատան եմ, լուխս պայթում է։ Պապան պարկել է։ Դու իր պապային ասել, որ լույզան ազատում, տեսել են լույզայի մի խոսքով։ Ահաները։ Զանգել էր, ուր ես արի օֆիս հասկանանք, նարի տենանք խոսանք, տենանք ինչ ենք անում։ Ախպեր ես հիմա լույզ ես կարևոր ավելի հարցերում ենք։ Ինչ է եղել։ Նարեն։ Նարեն ինչ։ Գյադն հայտնվել է ուծոր։ Այսինքն։ Ոնց է հայտնվել։ Դու տենց էլ չասացիր ինչ առնեմ քեզ։ Լրիվ մոռացել է իսով։ Ոչինչ։ Ես արդեն առել եմ։ Ինչ ես առելու։ Չեմ ասի։ Քրիսմասին կտեսնես։ Ես դեռ չեմ էլ կողմնորոշվել ինչ եմ առնելու քեզ։ Դու կողմնորոշվելու հետ խնդիր ունես։ Դու ինչ գիտես։ Գիտեմ, որ եթե առած լինեիր կամ կողմնորոշված լինեիր, աչքերդ կփայլեին։ Ես նես լավ եմ ճանաչում քեզ։ Աստորեն դու տենց կարծիք ես, հա, ամուսնուտ մասին։ Իրականում ես շատ ավելի լավ կարծիք եմ ամուսնուս մասին։ Ու ինչ ես մտածում իրա մասին։
Մտածում եմ, որ ես գժի պես սիրում եմ իրան, որ տեսնես կասես չմորանաս։ Չեղավ կես։ Ոչ ունան ուղակի մտածում եմ, որ ես կեզ արժանի չեմ սով։ Ինչ? Լուրջ եմ ասում, ես կեզ արժանի չեմ։ Հետ ասում ես, որ սկսեմ համոզել ու ասել չէ արժանի ես, գովեմ կեզ, ինչի դու դրա կարիք ունես, ես կեզ միշտ եմ ասում էդ, կեզ շատ եմ սիրում։ Հավատին հավատամ, դի հավատայի զուր զանգեցի հետ կնոչը, շատի զուր զանգեցի, ես մինակ Դավիթին եմ հավատալում, իզուր էր, չես Վստա ես։ Չէ, ուղղակի գլխի եմ ընկնում, արդեն շատ անտրամադիր եկավ։ Խոսացել ես հետո։ Բնականաբար։ Ինչ ասես, բարը-բար ասա։ Ասեց ուղղակի Ալեքսին եմ հիշում։ Էդի հաստատ եկել է, ուղղակի չէր հիշի։ Չնայած կարող է հիշի։ Սիրում է։ Չպետք է սիրի։ Բայց նարեի վիճակից ելնելով կարամ ասեմ, որ հաստատ տեսել է։ Իրան կորցրած էր։ Ուր է հիմա։ Իր սենյակում։ Թող հանգստանա։ Հիմա պետ չէ։ Արա այս ինչ որ արա։ Աղբեր ես կեզ էլ հանգիստ պետք։ Հիմա այս վիճակով դու նարեին կնեղասնես, վերջմը կեզ ես վացկալ, պետ չէ։ Եթե իմանամ նարեն դրա այդ հանդիպել ես, նարի վրա խաչ եմ քաշելու։ Ինչ ես խոսում, ես կեզ բան եմ ասում։ Դեն ու սկսի։ Ես այդ բանը չեմ ընդունում ու երբեք էլ չեմ ընդունի։ Ես դու երբ քնեցիր, երբ արթնացար։ Պապ, գիշեր լավ չեմ քնա, չէի կարում։ Ինչ է։ Այսին, մի քիչ պրոբլեմներ։ Ինչ պրոբլեմներ ունես։ Ինձ պրոբլեմ չէ, պապ, ուղղակի տարվա վերջան։ Համերկա դպրոցում, չգիտեմ, երեխեքին հետ քիչ դժվար է հասցնելը։ Երանիքը պրոբլեմներն իմ լիններ, համերգի մասին ես մտածում։ Պապճան, բոլորիս պրոբլեմներն են մեր համար մեծաթվում։ Դե հա։ Խմի կոֆե չսարի։ Լուիզա։ Բայլիս։ Բայլիս, արելիս։ Պապ, այսօր դու շատ ես բախված ես։ Ինչ է համար։ Կարող ես դու ինձի դպրոցից չուտ վերցնես։ Կարող եմ, բանես, բայց ինչ է համար։ Մի քիչ փող եմ հավաքել, ուզում եմ գնա մամային ու Ռաֆին նվեր առնեմ։ Այսօր ես ուզում։ Եթե քեզ հարմար ա։ Բանես, այսօր ճիշտ ասած կարևոր գործ ունեմ, դատի եմ։ Եթե թողնենք վաղը ու դու չես նեղանա, մենք կարանք վաղը գնանք։ Կլինի։ Կլինի։ Լավեր էր է կարվս Աշոթոպարենց տանը։ Մենք Աշոթոպարենց տանը չենք։ Բավր էիք։ Գնացել ենք հախահալու։ Լավ։ Շատ լավ անցավ, շատ։ Լավ արևս։ Էմի։ Այո։ Ես հիմա պետք է գնամ, հա Բալես։ Օքեյ, բայց պապ, եթե դու մեզ վաղը չէ, ինձ վաղը չես տանում, դեմ ես Աշոտ հապարին ձանգելով ու ինքը պիտի ինձ տանի, օքեյ։ Կտանում, արևս, կտանում։ Ես կեզ խոստանում, վաղը կտանում, դու քո նվերները կառնես։ Օքեյ։ Օքեյ, արևս, դե խելոք կգնանք։ Դավիթ ջան, ես երեկ քեզ երկար սպասեցի, որ գաս, բայց դու տենց էլ չեկար, ուշ ես եկել։ Հա, պապա, ոգի։ Արսեն, ես էլ ուզում էի խոսեի հետ այդ Լուիզայի թվայով։ Թեմա չկա, հանգիստ եղի դու։ Ինչի, հարտել ես այդ հարցը։ Չէ, պապ ջան, ուղղակի ինքը այդքան չկա, որ ես
Մտածեմ էլի այդ մարդի մասին։ Հետո ես իմ խղճի դեմ մաքուրը, ես գինեմ, որ ես մեղավոր չեմ։ Պարս է, հասկանում եմ։ Ճիշտ է, ընդհանուր անդուր է իրավիճակը, բայց է ինքը մարդը չի, որ դնենք վերցնենք նենց, որ անցած լինի պատճան, անցի ես թեմը։ Լավ, բարս, լավ, մի բան կանենք, մի մտածի։ Դու օֆիս գալու ես։ Ապեց ուշոտ։ Ինչի։ Միատ ուզում եմ գնամ սալոն։ Ինչ է։ Ոչ մի բան, ուղղակի հետ ընդենամ, քուրս ոնց է կառավարում իր բիզնեսը։ Այ ապես, շատ ապես, այտենց ձերդ կլխիկ բարի բալիս։ Բարի Լույս։ Բարի Լույս, Լույզա ջան։ Գիտեմ, որ շուտ ես արթնանում, դրա համար էլ զանգեցի։ Հա, Լույզա ջան, բան է եղել։ Մի բան կարող եմ քեզ խնդրել։ Դա իհարկե ասա։ Երեք ինձ մի աղջիկ էր գրել։ Ինչ աղջիկ։ Ու նայցի, մենք ընդհանուր ընկերներ ունենք, կարող ա ճանաչում ես։ Որտեղով էր գրել, չեմ հասկանում, ինչի մասին է խոսքը։ Facebook-ի մասին եմ խոսում, Facebook-ով էր գրել։ Հա, ես Facebook-ից գլուխ չեմ անում։ Էլեն Հարությունյան։ Էլենը քեզ գրել ա։ Համարն էր տվել, որ զանգեի։ Ինչ։ Մամ։ Համակնիկս, արի։ Ես քեզ ուզում եմ մի բան ասեմ։ Ասա, լսում եմ։ Լիկայ պապան մեզ բոլորովս բոլորիս հրավիրել է գնալ Bigger Christmas-ի համար։ Ինքն է ասել։ Հա, ինքն է ասել, շատ լավ կլինի։ Լավ կլինի։ Դուք էլ կգաք, չէ՞։ Եթե իհարկե պապատ գործեր չունենա։ Լավ, մամ։ Բարելույս։ Ես ինչ է աչկերը կարմրած։ Կարմրած չէ։ Ուրեմ ես չեմ տենում կարմրած են, թե չէ։ Կարմրած չեն քեզ տվում։ Երեկ Լեոն ինձ ասեց, որ դու սալոնից եկել ես տուն ու լարված էիր։ Ոչ մի բան չի եղել հանգիստեղում։ Հանդիպել եք։ Չեմ։ Ջամոզեցիր։ Ուղղակի երեկ գալիս էի ու Ալեքսին հիշեցի ու կարոտեցի։ Դու չես կարա իրան հիշես, դու չես կարա իրան կարոտես։ Քանի անգամ քեզ ասեմ, նարե։ Դու կարես քո սկյուռիկին մոռանաս։ Քեզ թվում է ես չեմ փորձում։ Ես անընդհատ իմ հետ պայքարում եմ, ուզում եմ մոռանամ իրան, բայց չեմ կարողանում, որովհետև ես իրան սիրում եմ։ Այդ սերը քեզ երջանկություն չի բերի, այդ իմացի։ Գիտեմ։ Ու դու շատ ուժեղ ես, դու կարաս, հաստատ կարաս իրան ուրոնս։ Ես փորձում եմ, ես ամենի չկանամ, որ իրան ուրոնում։ Ավեր որ։ Սալոնից են։ Ես քեզ կզանգեմ, Լույզա ջան։ Ուզում էի ասել, այն օրը, որ մենք սրճարանում էինք, Դավիթի հետ մի հատ աղջիկ կար, այդ աղջիկն է։ Հաստատ ես հիշում։ Հաստատ եմ հիշում։ Այն օրը, որ Դավիթի հետ տեսա, այդ աղջիկներ, ճիշտ ամի պահ տեսա, բայց ասում ես ով ա։ Լավ, կզանգեմ։ Լավ։ Էլեն։ Դու էտ է Դավիթ հետ հանդիպում ես, հա։ Պապ չէ, ինչ հանդիպել։ Ոնց ինչ հանդիպել։
գերում ես, նամակ ես թողում, ես իմ համար ես ուզում, որ ես իմ ինչ ճշտես, ինչ կա։ Պապ, ոչ հիմա ես ուղակի հետ կնոջիտ ուզում էի մի քանի բան հարցնեի հետ կան բան։ Ինչ հարցնես, ինչի մասին։ Ուղակի ուզում էի հասկանայի այդ ինչ որ ասում էին Դավիթի մասին, ուզում էի հասկանայի իսկականից տենց։ Ուրեմն քո հոր ասածը հեչ, հա։ Պապ, ես քո ասածը ընդունում եմ, ուղակի ես իրանել եմ ճանաչում։ Պաստորեն դու իր հետ հանդիպում ես։ Ես իր հետ չեմ հանդիպում։ Ինչ Լուիզան կարևոր բան ասաց, այդ օրը դու ես եղա սրճարանում։ Ինչ սրճարան։ Քեզ Դավիթի հետ ընդեղ տեսել եմ։ Ես ընդեղ չեմ եղել, պապ։ Ինքը հաստատ խառնում է։ Ինձ տենց չի թվում։ Հաստատ։ Հաստատ։ Ուր ես բա գնում։ Գնում եմ սալոն։ Դա ես Երևան։ Հա։ Եթե կարաս Սկյուրը կինել բեր, թող մեզ մոտ սպասարկվի։ Լավ։ Մի տեսակ ասեցիր։ Բան է եղել։ Չէ։ Ախր դենց են մոտիկություն անում, ես ուզում եմ իր հետ ավելի մոտիկ լինում։ Կերևա։ Դավ։ Ինձ թվում ա մի բան եղել ա։ Չէ, ոչ մի բան չի եղել, գնացի։ Մամ։ Հաբալես։ Եմ կա կոգնես ինձ։ Այո։ Կասես, որը հակնեմ, ընդրենք միասին։ Հա, եթե ես քո տեղը լինեի, ես մեկը կտրեի։ Այդ։ Չէ։ Ուրիշ մի բան ասա։ Կարմիրը, կարմիրը շատ սիրուն ա։ Ինձ էլ ա դուր գալիս, բայց պապատ։ Խնդիրը պապատ ա, իսկ ես չեմ ուզում իր այդ պրոբլեմներ ունենալ։ Ինչ անենք։ Դեղին էլ վատ չի, բայց… Սիրուն ա, բայց… Երևի նոր բան առնեմ, չէ։ Հա։ Գնամ խանութ։ Հետո կմնակ։ Հա, մեկ տիկի կոարի հետ կմնակ։ Ոքե բալես, շուտ կգամ։ Ու ջան, ապրես դու։ Դու իմ առաջին օգնականն ես, ու խորհրդատուն։ Բանեմ ես։ Ես կտանեմ, ոքե։ Լավ, բարի լույս։ Բարի լույս, Մաքսյան։ Ախները մտանք բար, մի բաժակ խմեցինք։ Շուտ դուրս եկար, ես տենց էլ իմաստը չհասկացա մտնելու։ Իմաստ չկա, ապեր գիտես խմելու հետ այդքան սեր չունեմ։ Ա, բայց խոսալը տալ չէր գալիս։ Նորմալ ապեր հանգիստ եղի։ Իսկ կարողա գնանք կոֆե խմելու կամ լանչին դուրս գանք։ Ուզես։ Չէ, ընկեր, մի քիչ խառնեմ, անձնական հարցեր էլի կլինի, հետո խոսենք։ Դե լավ, ոնց կուզես։ Դե ես երկու օրը թող անցնի, անպայման կհանդիպենք։ Ախր տենց 6 ամիս անցավ։ Գիտեմ, որ չապնաստում եմ, բայց տենց ա պետք ախպերս, տենց ճիշտ է։ Դե լավ, Դավ ջան, ոնց կուզես։ Իմացի, որ միշտ պատրաստ եմ։ Գիտեմ։ Դե կապի մեջ ախպերս։ Լավ, կապի մեջ։ Լավ գոնե մի բան գրի։ Պապ, ես ասում եմ, ընդեղ չեմ եղել Դավիթի հետ ու իրան հետ ընդհանրապես չեմ տեսնում։ Աղջիկ ջան, դու իրանից շատ հեռու մնա, այդ կատեգորիայի մարդիկ, ինչի մասին ա խոսքը, երբ որ մարդ իր ախպոր կնոջ վրա աշկ ունի, այդ մարդուց լավ բան ես դու սպասում։ Պապ, ես ասացի, ես Դավիթի հետ չեմ հանդիպում ընդհանրապես։ Բալես նենց հարա, այս թեմայով մենք էլ չշփվենք, լավ, չխոսենք այդ մասին։ Կարա՞ դենց բանը մի։ Կարա։ Լավ, հիմա Լուիզան։ Պապ ջան, ես քեզ ասացի, որ ես այդ կնոջը չէի ուզում գրեի, միամիտ ա ստացվել։ Բայց դու չես գնում, որ պարապ ժամանակ ես ստացում ու հեռում են այս թեմաներից։ Գնացի ես։
Ալեքս։ Աշ, ո՞նց ես։ Լավ եմ, ապեր, դու ո՞նց ես։ Ապեր, դուրս է եկել հանդիպման, այն էլ հաճախորդը զանգեց, ասեց մի ժամ ուշանում։ Կակրաս, ես դուրս եմ եկել լանչի։ Ուր ես, ասա գամ։ Լիբանյանյան շաուրմայում եմ, նորա բացվել, ավ տեղը, արի, արի ստեղը։ Օքեյ, Աշ ջան, դե ինձ էլ մի բան պատվիրի, գալիս եմ։ Օքեյ, պատվիրեց։ Լավ։ Վիկ։ Հակ։ Ինչ ես անում։ Պարապում եմ։ Դրան դիմաց բան եմ դրա, վերցրու, ու եթե քեզ բան է պետք լինում, զանգ ընկերոջը, հասկացա՞ր։ Ինչ ես դրել։ Բացի կտեսնես։ Էխավ։ Դե ես օֆիսն եմ, մի քիչ գործեր ունեմ, բայց մենք այն թեմայով էլ պետք է խոսանք իրար հետ։ Լավ, դե կապի մեջ։ Լավ։ Լեո ջան, եկել ես։ Լավ, ոչ։ Լայս մենակ ես։ Հհհ։ Իսկ աղբերը դուրա։ Գործերը բն։ Ինչպես միշտ։ Պապ չես մոռացել, չէ՞ սր։ Երիկունն արեի սալոնի բացումն է։ Շետ, աջան, դա տես բանակը մորանամ, բայց ինչի հիմա։ Այսինքն ինչի հիմա։ Դե հիմա դրա ժամանակը չէր։ Հելեն։ Բարև։ Ո՞նց ես։ Ես պետք է տեսնեմ քեզ, ուզում եմ խոսանք։ Խոսանք, Հելեն ջան, ո՞նց ենք անում, որտեղ ենք հանդիպում։ Արի մեր տան մոտ։ Այսինքն ձեր տուն չեն կարա գա։ Ես տենց բան չասեցի։ Տուն չեմ գա, մի վախեցի։ Կարող ես գալ։ Ես չեմ գնում ընդ որտեղ ինչ են սպասում, ու արդեն հասկանում եմ մեր խոսակցությունը ո՞նց է լինելու, ուզում ես վերջնել ասեմ։ Արի տուն կխոսենք։ Չէ, Էլեն ջան, ներս չեմ գա ես։ Դավիթ, դրա ժամանակը չի, արի տուն խոսենք, հա։ Լավ։ Պապտոս բաղվի, բան չկա։ Հա, բայց դուք ինչի համար եք, դուք ինչ եք անում, սաղ թողել եք իր երեխու վրա, մեղ կա։ Մենք հեռվից հետևում ենք։ Հա, հեռվից հետևում ենք։ Այո, ճիշտ է, սենց կորելով։ Լավ էլի պապ։ Այ մի չայլոց, մի վատ լուրկա։ Մեր օֆիսից կարևոր փաստաթղթեր են անհետացել, ինֆորմացիայի խոսք կա, ինչ-որ մեկ ինֆորմացիա է դստալիս։